is this in the sticker, so. Ya da gelmiş de doğru basma şarına bilmem basa ya. Arakinin yemişliğine beraber kereken gozuk ne istedim. Kartuvanı kantman uzay kutsal okuların erkaresi. İzg minç etlerimin etsazını istedim. Hargili mehadır o kantresik jaman aktaramadır. Repliğin patrastırı var. Ayo. Ayo, adım. Resume datarın ze replik. Resmai çöksün, konu verbi kazandı. Բարի ձեր անունը դժուրները չեն ներկայացել պաշտպանության կողմը ցանկանում եմ ռեպլիկից օգտվել Խնդրեմ մի վարկյան Ես իմ պաշտպանական ճարի ժամանակ անդրադարձել եմ բաների խորհրդանանի եւ մարդության հետ կապված նաեւ մեր ուսանողացված պաստակի հետ կապված Այս պահին իրադրության կարգի առաջացել միջամտության երեցում ու ցանկանատարան ներկայացնել։ Իրադրության միջամտության կարգի առաջացել։ Նրեպտիկ չունենք։ Չէ, դա է մեր ցանկանում ներկայացնել դատանը։ Համբասը ուղղության ծագանում եք ուգտվեր ռեպտիկ իր անքից։ Ոչ։ Համբասեն Առաքելյանը և պաշտպանը։ Չեմ ցանկանում։ Ոչ։ Միուսյան Բաստանյանը պաշտպանները չեք ցանկանում։ Բարի։ Համբասեն Առաքելյան վերջին խոսքը իր անունը գրեսում է դատարան ձեր վերջին խոսքը։ Չեմ ցանկանում վերջին խոսքը։ Չեք օգտվում վերջին խոսքից։ Համբասեն Հովանեսյան վերջին խոսքը իր անունը գրեսում է։ Չունեք վերջին խոսքը։ Եվ Համբասեն Մելքոնյան վերջին խոսքը իր անունը։ Վերջին խոսքով չեք ցանկանում։ Բարի։ Դատարանը առնում է խորհրդակցական սենյակ, կայացվի դատական ակտ, որը երեկոյան մեր կհրապարակվի վաղը հոկտեմբերի 21-ին, ժամը 17:30-ին։ Դատական նիստը հետ առնում է կարգված։